Փետրվարի 7-ը համացանցում հայատար գրելու օրն է։ Առաջին հայացքից տարօրինակ մի օր մի ժողովրդի համար, որը հպարտանում է, որ յուրահատուկ գիր ունի, և առաջին դասարանից սովորում ու սովորեցնում է, որ Մեսրոպյան Այբուբենը իր ինքնության կարևոր բաղադրիչն է։ Արդեն մի քանի տարի է շարունակվում են թեժ քննարկումները, թե պետք է արդյոք գրել հայատար, թե թույլատրել է նաև լատինատար ու ռուսատար շփումը։ Թեև Մեսրոպյան Այբուբենով մենք այնքան ենք հիանում, որ թվում է, թե նման քննարկում մի սկզբանե չպետք է լիներ։ Հայաստանում հայերենի ու Մեսրոպյան Այբուբենի մասին խոսակցությունները ի վերջո դառնում են ուռը հայրենասիրություն, կենաց, պաթոս, բայց ոչ երբեք գիտելիք։ Ու ոսոխի զարկիցս սև դու պաշտպանիր կրծքով նրան, ինչպես մորդ կպաշտպանես, թե սուր քաշեն մորդ վրա, ու տես որդի, ուր էլ լինես, այս լուսնի տակ ուր էլ գնաս, թե մորդ անգամ մտքից հանես, քո մայր լեզուն չմորանաս։ Իսկ հայերենի իմացության ընդհանուր մակարդակը չափազանց ցածր է, ոչինչ չի նպաստում իրավիճակի շտկմանը, ոչ 12-ամյա կրթությունը, ոչ տարեստարի բարդացվող թեստերը։ Հայերենի վիճակը ցավալի է տարբեր անկյուններում, գիտական հոդվածներից, գեղարվեստական թարգմանություններից մինչև խորհրդարան։ Արեք ճիշտն, պարս, մաքուր, խոսանք, հա կարանք ճարանք, հա բարար ասենք իրար, լա բարար ասենք, ժողորդի լեզվով, պտի խոսանք ժողորդներ ասկանա, Արամ Մանուկյան, ընչիր կրվում, թույքո սովորական տղու, դու կուլտուրական մարդ, լեսու շմայսի կրվենք ջայնը։ Անկախ Հայաստանի գոյության 25 տարվա ընթացքում միշտ էլ խորհրդարանը եղել է հայերենի գործածության ամենից խոցելի վայրերից մեկը։ Իրավիճակն այնքան ակնհայտ և անհուսալի է, որ պետությունը որոշել է միջամտել, պատգամավոր դառնալ ցանկացողները այսուհետ հայերենի թեստ պետք է լրացնեն։ Արջուկը պետք է կարողանա ճիշտ գրել մեղր, ըհը, գայլուկը միս, իսկ նապաստակը գազար բարեր, գոնե սիրած բաները պետք է ճիշտ գրել իմանալ։ Դժվար է պատկերացնել երկու հանգամանք, նախ ինչպես են հայերենի օրենսդիրները քննություն անձնելու։ А это в связи с чем? У вас сегодня какой-нибудь праздник? Экзамен для меня всегда праздник, профессор. Похвально. Ապա նաև դժվար է երևակայել, թե ինչպես է պետության կիրառած այս հնարքից հետո խորհրդարանում հայերենի իմացության մակարդակը կտրուկ փոխվելու, որովհետև իրականում և համացանցում հայատար չգրելու և խորհրդարանում խոսել չկարողանալու պատճառը շատ ավելի խորն է և վերաբերում է նախ և առաջ ինքնահարգանքին։ Ես չեմ Խնդիրն այն է, որ հասարակական գիտակցությունը օրինակ շատ ծիծաղելի է համարում, երբ ինչ-որ մեկը ռուսերեն չի կարողանում ճիշտ խոսել, սակայն ոչ մի ծիծաղելի կամ պախարակելի բան չկա, երբ մարդը ոչ պակաս սխալներ անում է հայերեն խոսելիս։ Հնարավոր է պատկերացնել, որ Միացյալ Նահանգներում ինչ-որ մեկը կդառնա կոնգրեսական անգլերեն, իսկ Ֆրանսիայում ֆրանսերեն չիմանալով։ Ինչու՞, որովհետև նախ և առաջ այդ հասարակությունների ինքնահարգանքը նման բան թույլ չի տա։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։